Etiç barrek asum. Da harici Nikol Paşinyan'in ambasid. Ambaside yesem. Ամբասիրը արդյոք Նիկոլ Փաշինյան։ Ամբասիրը դուրն է։ Չհասկանում եմ։ Չեմ հասկանում։ Այսինքն ես այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Մենք չենք պատասխանում նման հարցերին։ Ինչ են շակում, եթե ասեք ամբասիր։ Не понимаю։ Ես ինչ իմ անում։ Ամիշ տորբալա։ Բասիրը որն է։ Ես դրսում այդպես կարծիք չեմ կարող ասել, որովհետև այդ իմ համար սովորական մարդու մասին խոսալ չէ, այս երկրի վարչապետի մասին պետք է խոսանք, ու դա շատ լուրջ թեմա է։ Պարզ մաքուր քաղաքական գործիչ, եթե շատ պարզ մաքուր լինի, դա գործիչ չի։ Քաղաքական գործիչը պետքա մի քիչ էլ ոչ պարզ լինի հասարակ մահկանացումների համար։ Դժվար է ասել, կան հարցեր, որ եւ ամբասիրա, կան հարցեր, որ ոչ։ Որդեք որ հարցերում ամբասիր չէ։ Ինք սովորաբար աշխատում է ժողովրդի հետ ազնիվ լինել, բայց բաներ կա, որ ինքը գործնական ընթացքում չի անում այնպես, ինչպես որ խոստացել է ժողովրդին։ Մաքուր է, կմաքուր է, ոսես դա լավ կնի։ Ինչի գիտեմ, չեմ պատասխանում բարի։ Իհարկե։ Գիտեք ինչ կարամ ասեմ։ Ոչինչ չեմ կարող ասել։ Առաջ այդպես էի կարծում, բայց հիմա կարծիքս փոխել եմ արդեն։ Ինչից հետո փոխվեց։ Դա իրավիճակը, ոչ մի փոփոխություն դեպի լավը չենք տեսնում։ Ոնց կան կտենց տեղում դոփում ենք։ Առաջ խաղացում չկա դեպի լավը։ Ամբասիրը արդյոք Նիկոլ Փաշինյան։ Ամբասիր։ Էդիչ բարեկ ասում, դա հարիչի Նիկոլ Փաշինյանին ամբասիր, ամբասիրը ես եմ, որ իմ ամբողջ 64 տարվա մեջ 30 ավել տարիներ պետական համակարգում աշխատել եմ, ինչ ամբասիր, ես ամբասիր, հա, նմեր ժողովրդի դեմքին նայեք, մեկի դեմքին ժպիտ մնացել է, տագնապով ապրում ենք, բալես, ինչ ամբասիր, ամոտ է, տենց բան մի ասեք, ամբասիր, ամբասիրը ես եմ, որ կյանք եմ դրել պետության պետականության համար, զինվորական եմ եղել, ներքին գործերի համակարգում 30 եւ ավելի տարիներ ծառայել եմ, ամբասիր, հիմա ես որ հիշում եմ իմ չարչարանքը եւ այսօրվա այս վիճակը տեսնում եմ, ես ինքս ինձանից հիասթափվել եմ, սա ինչ վիճակ է, դեռ կընտրում եմ իմ ժողովրդի, իմ ազգի դեմքին նայեր, մեկի դեմքին ժպիտ կտեսնես, բոլորը մտորումների մեջ, տագնապի մեջ, վախի մեջ, վարկերին տակ ճռում են, ինչ բանա, հայ ժողովուրդը, հայ ազգի ներկայացուցիչ աղբար կաղմանից երբեք ու երբեպից է լսել ես, որ բան հայտայտի տանի վաճառը, որ ցամաք հաց առ, ինչի մասին է խոսքը, արևս, մեռնեմ ձեզ, ես ամեն օր զարթնելուց ասեմ Աստծո ջան, խաղաղություն լինի իմ երկրից, իմ երեխեքիս թորնիկներին բոլորը իմն են, ձեզ բոլորից սիրում եմ, խաղաղություն լինի միայն, դողում եմ, այսպես տագնապով ապրում ենք, սենց ով էր ապրում։